Ոչ մանկեր, ովքեր ակրոմա թե ում տալի ասում են կեր, ով հարցի մեջ ակցում թե ով լոծում ամիշտ հարցեր, ով մեր կողնա լուբոյ պահ թե պահա մանգալի ելնի մեր կողը, եվ որ լիկնա փողը, խառնա մտքերս ու համաձայն են բեր, համաձայն վի որ էսօր քչերն են մաքուր ընկեր, երբ նեղնը զանգում ես ասում ես փողով ասի չոնի, բայց ճարումա երբ փողա պետք սպայսի, ըհը սպասի, հերթական մասկն ճղվավ, մի մարդա նման կռիս էլ մեր սպայգից մաքրվավ, ընկեր չեն կոչում ախպերս ամեն պատահացի, եթե դաժա կողը տա տասը տարի փաստացի, եթե քո խատը լղջել ա գիլդի մարե դրսում, մեշկիցը տեն վաղ կխպի եվ որ վապշը չես սպասում, ես ընկեր չունեմ բայց կողս են լավ ախպերներս, ինձ ընկերը հալալ ախպերս ու թակավոր հերս, ինձ ասա իշկանակինը քո իշկան ես դու վաճառում քո ներքինը, ասա իշկանա ասա իշկանակինը քո իշկան ես դու վաճառում քո սրտինը, ասա իշկանային կարաստաշ ճիշտ մարդկային մոտեցումը, բայց ոչ սեր հարգանք ու մեկ էլ ընկերությունը, նվիրված ընկերոջ համար չապից շատ պետք չի անես, դու դերանով համիրան համ էլ քեզ կկործանես, ուրա ընկերը սուրթուրա, որ քո դեմ կարահելնի ամեն ինչը զորա, ինքը շահամոլա իսկ քո հոգին մաքուրա, տենց ինչի փրկի էլ բիբլիան կամ ղուրան, ասում են շահողից են շահուզում, թուլ մարդը թշնամի ա ուժեղին ընկեր են ասում, են մարդն այս կյանքում իդեալական ծնվելով, ընկերոջ եսը սիրել ա իրա եսից առավել, ընկերներիդ մի մաղթի փառք կամ հարստություն, եթե իհարկե ուզում ես ունենաս ընկերություն, ով պատկանում ա սաղին ինքը իրա փայը չի, ով սաղի համար ընկեր ա ինքը մեր ընկերը չի, ինձ ասա իշկանակինը քո իշկան ես դու վաճառում քո ներքինը, ասա իշկանա ինձ, ասա իշկանակինը քո իշկան ես դու վաճառում քո սրտինը, ասա իշկանա